Արդեն տարիներ շարունակ ավանդույթ է դարձել Ջավախքի Գարուն երկի բարի մրցույթ փառատոնը, ախալքալակի մշակույթի տանը մեկնարկվեց գալա համերգը։ Սա 14-րդ մրցույթ փառատոնն է, որին մասնակցում են 27 խումբ ախալքալակի և Նինոց Մինդայի մունիցիպալիտետներից։ Ներկաները տարբեր բնագավառի հյուրեր են, որոնք մեծ խանդավառությամբ են մասնակցում այսօրվա կապակցությամբ, և ժյուրիի կողմից մասնակիցները կստանան համապատասխան տեղեր։ Առաջի փուլը մեկ ամիս արդեն մենք գյուղերում ենք Վարոն Մելդեսյանի հետ և փորձարկել ենք և լավագույններուն երգիչ և բարային կոլեկտիվներ լավագույններուն հրավիրել ենք մասնակցելու այս գալա համերգին։ Ցանկանամ բոլորին հաղթանակներ, բայց ասեմ, որ պարգևադրման արարության կազմակերպումը, ֆինանսական և բոլոր ծախսերը կատարել է քաղաքապետարանը, որի համար ուզենայի ծնողների, մասնակիցների բոլորի կողմից իմ հայտնել իմ կողմից շնորհակալություն։